Ես ուզում եմ առանձնահատուկ ողջունել ձեր շարքերում կանանց ներգրավվածությունը, որը արդեն բավական երկար տարիներ տեղի ունի մեր զինված ուժերում։ Սա մեր հանրության վերափոխման կարևորագույն ցուցիչ է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կանայք ունեն հսկայական ներուժ, կանայք մեր բնակչության մեծամասնությունն են, և մենք պարտավոր ենք ստեղծել բոլոր հնարավորությունները, որպեսզի նրանք կարողանան արդյունավետ և արժանապատիվ ծառայություն մատուցել Հայաստանի Հանրապետությանը, զինված ուժերում, պետական ծառայության մեջ, տնտեսության մեջ և ամենուր։ Եվ ես ուզում եմ մաղթել ձեզ, հասկանալով, որ ոչ բոլորը կհասնեն այդպիսի հաջողության, ես ուզում եմ ձեզ մաղթել, որ ձեր ծառայության արդյունքում հասնեք նրան, որ կրեք գեներալական ուսադիրներ, և ուզում եմ մաղթել, որ այդ պրոցեսը լինի ոչ թե կապերի, ծանոթությունների արգասիք, ես ուզում եմ մաղթել և հավատացած եմ, որ այդպես կլինի, որ այլ պրոցեսը կլինի ձեզնի յուրաքանչյուրի արժանիքի օբյեկտիվ գնահատական։